Հայը, Հրաչյա Քոչար, ծննդավայրը Բագրևանդ, 1910 թվական, մասնագիտությունը գրող հրապարակախոս, պատգամը չարուժերն արյունակամ են արել մեզ հաճախ, խորտակել են մեր կառուցումները, խլել են մեզանից մեր տունն ու տեղը, հանգցրել են մեր մտքի ջահերը, կարծելով թե նրանք չպիտի վառվեն այլևս, կարծելով թե այլևս ժողովուրդը չպիտի ծնի հանճարեղ զավակներ, բայց հավատացեք, ոչ մի չարուժ մեզ մերցնել չի կարող։ Բագրևանդ գավառին նպատ լեռան ստորոտին գտնվող մի փոքրիկ գյուղակում է ծնվել Հրաչյա Քոչարը։ Երեխայի վրա անջնջելի հետք է թողել ծննդավայրի շքեղ բնությունը, հորդ գետերը, անծայր ու անվերջ ձգվող լեռնապարերն ու մարգագետինները, բայց մանկական պայծառ տեսիլներն արագորեն ստանում են մռայլ գույներ։ Հետագայում Հրաչյա Քոչարն այդ դաժան օրերի մասին գրում է. «Հիշողությանս մեջ կրկնվում են սարսափներն իմ մանկության օրերի, լուսաբաց է, մթնշաղ. Բարբարոսները հրացանի կոթերով ծեծում են մեր տան դուռը, ջարդում ու վայրենի աղաղակներով տուն մտնում. Հեռավոր այն օրերից իմ ականջին են հասնում լաց, ճիչ, կրակոցներ. Մայրս ինձ գրկած փախչում է փողոցներով, դոփում են ձիերի սմբակները, լսվում է խրխինջ. Խորովող ոչխարների ճանճահոտը նստել է սարսափից արթնացող գյուղի վրա. Ահա այդ սարսափներից հետո խաղաղ մի անկյունում մայրս իր գրկում օրորելով ինձ պատմում է, թե ինչպես են կոտորել Համիդյանները մերոնց»։ Բացի զուտ գրական մոտեցումները, գրական հետաքրքրությունները, Հրաչյա Քոչարը ինձ հետաքրքրում էր նաև որպես մարդ, իսկ նա բավականին զորեղ անհատականություն էր, հայտնի դեմք իր շրջապատի վրա մեծ ազդեցություն ունեցող, ակամայից զարմանում էի մեկ-մեկ, թե որտեղից է փախստական, որբի, տարհանվածի, գաղթականի, դժվարին, ծանրագույն մանկություն ունեցած այս անձնավորության մեջ համատեղվել այսքան առընկնող գրավիչ մարդկային գծեր, որոնք արտահայտվեցին նաև նրա գրականության մեջ, հատկապես իր կյանքի վերջին տարիներին։ Մանկությունը լիարժեք չապրած փոքրիկ Հրաչյան որբանում է։ Գաղթի ճանապարհին մահանում է մայրը, իսկ 1918 թվականին կյանքից հեռանում է հայրը, հայտնի խմբապետ Քոչոն, ով կրվում էր Անդրանիկ զորավարի ջոկատում։ Այդպես փոքրիկ Հրաչյանը հեռանում է հարազատ գյուղակից, իր հետ բերելով հիշողությունների մի բեռ, որը հետագայում դառնում է կարոտ, այրվող ցավ, դառնում է խո, ապրում, տարապանք։ Հեռու հեռվում են մնում հայրենիքի պատկերը և մոր սրբազան կերպարանքը։ Ինքնակենսագրության մեջ Քոչարը գրում է. «Մորս հիշում եմ ես, մինչև այսօր էր խորին ցավով. 30 տարեկան էր նա այն ժամանակ. Ծանոթ մարդիկ պատմում են, որ գեղեցիկ էր նա և առաքինի, բարեհամբույր էր և սիրող մայր. Իսկ ես պահել եմ միայն դեմքիս վրա նրա մայրական համբույրների քնքշությունը, որ այսօր էլ ջերմություն են տալիս իմ հոգուն»։ Էրգրի կարոտը սրտում, տղան եղբոր և քույրերի հետ բնակությունը հաստատում հոկտեմբերյանի Քյարիմարխ գյուղում, այժմ Նոր Ալաշկերտ։ Ես, որ փոքր է, ինձ թվում էր, որ երկրագունդը պտտվում է իմ հոր շուրջը, որովհետև այնքան իսկապես բուրն էր, այնքան լիքն էր մեր տան անցուդարձը, կյանքը, որ թվում էր, որ դրանից են կողմ այլևս ուրիշ ոչինչ չի կատարվում։ Իհարկե, որ մեծացա, շատ բան հասկացա, շատ բան գնահատեցի, շատ բան ուրեմն մեջովս անցկացրեցի և տեսա, որ այդ անվրդով կեցվածքի հետևում կար մի փոքր սիրտ, շատ խոցելի էր նաև հայրս, բայց արտաքնապես այդ բոլորը չէր երևում։ Ապագա տաղանդաշատ գրողը ծանր մանկության տարիներին գառնարած է եղել, միշտ մաշված տրեխներով կամ բոբիկ։ Հրաչյան թեև դպրոց չէր հաճախում, բայց ինքնակրթությամբ ազատ կարդում էր Աղվան Օհանի և Աշու Ղարիբի հեքիաթներն իր շուրջը հավաքված գյուղացիների համար։ Այդ ժամն է գյուղի երկրորդ գրագետ մարդն էր համարվում։ Հետո Հրաչյան սովորեց դպրոցում, այնուհետև տեղափոխվեց Երևան և ընդունվեց բանվակ, և հենց այդ ժամանակ էր, որ սկսեց գրական առաջին քայլերն անել։
Հրաչյա Քոչարի բոլոր կենսագիրները նշում են, որ նա իմաստուն էր իր քայլերի ու մտքերի մեջ։ Մագնիսի նման իր մոտ էր քաշում մարդկանց։ Հաճելի ու սպասված մարդ էր ամենուր։ Խոսում էր ցածր։ Երբեք չեմ տեսել նրան ձայնը բարձրացնելիս, բայց խոսքը մեծ ուժ ուներ, ակամա լսել էր տալիս բոլորին, որովհետև և համոզվածությունը իր խոսքի, և իր իմացածի հանդեպ անհողդողդ հավատը, ինչ գիտեր, այն էլ ասում էր, իսկ նա շատ բան գիտեր և շատ էր ասում, և անհեղլի օրեն հավատում էր իր ասացին, իր խոսքին, համոզմունք ունեցող մարդ էր։ ։ 1937 թվականին Հրաչյա Քոչարը հազիվ է փրկվել բանտարկությունից, որովհետև նրան մեղադրել են դաշնակցական խմբապետի որդի լինելու և դաշնակցական հորեղբորը նյութապես օգնելու համար։ 1939 թվականին պարտիական տույժ ստանալուց հետո Քոչարը որոշ ժամանակ մնացել է անգործ։ Այնուհետև դժվարությամբ աշխատանքի է տեղավորվել պատմական հուշարձանների պահպանության կոմիտեում և գործի բերումով շրջելով Հայաստանում ծանոթացել բազմաթիվ հետաքրքիր մարդկանց հետ, ովքեր հետագայում պետք է նրա գրական հերոսները դառնային։ Հրաչյա Քոչարը իր ամբողջ կյանքի ընթացքում, լինելով միաժամանակ խոշոր քաղաքական հասարակական գործիչ, լինելով մեծ ինտերնացիոնալիստ, դատապարտվեց 37 թվականից սկսած մինչև մահը որպես նացիոնալիստի, ազգայնականի, նրա ամեն մի ելույթը բնորոշվեց հակապարտիական, հակադեմոկրատական, հակակուսակցական։ Հայրենական մեծ պատերազմի տարիներին Հրաչյա Քոչարը կամավոր մեկնեց ռազմաճակատ։ Նման խիզախության քչերն էին դիմում, իսկ գրողներից շատերը տարբեր պատրվակներով խուսափում էին ռազմաճակատ մեկնելուց։ Քոչարը պատմում է. Աշկիս առաջ երևացին համիդյաններն իրենց կեր սրերով, գաղթի ճանապարհները, սպանված ու զոհված հարազատների կերպարանքները։ Ռազմաճակատում Քոչարը յուրաքանչյուր րոպեն օգտագործել է ինպաստ հայրենիքի։ Հանգստի կարճ ժամանակահատվածում էլ թղթակցություններ է գրել թիկունքի ժողովրդին ուղարկելու համար։ Թե ինչ նշանակություն են ունեցել այդ ակնարկները թիկունքի համար, լավագույնս է բնորոշում բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը։ Նահանջի ու պարտությունների այդ ծանր տարիներին Քոչարի ակնարկները բաղձալի դեսանտի նման իջնում էին մարդկանց վտիտ հոգիներին, հույս ու վստահություն էին ճառագում այնտեղ, հաղորդում հեղինակի անսասան վստահությունը հաղթանակի նկատմամբ։ Հայրս միշտ հիացմունքով խոսում էր Հրաչյա Քոչարի մասին, ասում էր, որ զինվորական թղթակիցներ էլ կային, Հրաչյա Քոչարը փառահեղ լրագրող գրող էր, ինքը մենակ լրագրող չէր, ինքը նաև գրող էր, և նրա ամբողջ օրագրությունը, նրա ամբողջ այդ հսկայական վեպը, մեծ տանսավակները, բան հենց դրա մասին են։ Հրաչյա Քոչարը Ստալինգրադի հերոսամարտերում աչքի ընկած խիզախությունների համար պարգևատրվեց կարմիր աստղի Ստալինգրադի պաշտպանության համար, մարտական սխրանքների համար շքանշաններով ու մեդալներով։ Քոչարը աշխատակցում էր Սուվորովից թերթկար, որը թարգմանվում էր Սովետական Միության բոլոր լեզուներով, և ուրեմն այդ Սուվորովիցում գրում էր նաև թղթակցություններ ֆրոնտում կռվող զինվորների համար։ Իսկ թղթակցություններ գրելու համար միայն գրելով չէր, նա պետք է առաջավոր գծում նաև կռվեր, որպեսզի կարողանար հետո նկարագրել, թե ինչ եղավ, ինչ չեղավ։ Եվ բոլոր նրա զինակից ընկերները պատմում էին, որ այն խիզախությունը, որը ոշտված էր Քոչարը, ամեն մեկին հասանելի չէր։ Հովհաննես Շիրազի նամակը ռազմաճակատ Հրաչյա Քոչարին. Դուք հայրենիքի երգիչ և հայրենիքի զինվոր, թող ամեն քո քայլին գարնան շրթունքը ծարավի, թող եղևնանա զինվորի և երգչի դափնիդ հավերժորեն զմբրուխտացած, ես քո երգի և զենքի վեհ ու խոնար եղբայրն եմ։ Վերադարձի օր, գետեր, հետ քաշվեք ընկերիս ճամփից, հողմեր, մի կծածկի ճակատը նրա, տունդարձի արև, դուրս արի ամպից, ծիրանի դձգտիր ընկերիս վրա, նա տուն պիտի գա հուր ու կրակից, այսօրվա ընդարձեք ճամփաներ վաղվա, միշտ քո և այս ժամի սրբագույն եղբայր Հովհաննես
Շիրաս։ Հայրենական պատերազմից հետո Հրաչյա Քոչարը մասնակից դարձավ քաղաքական ու հասարակական բուրմ կյանքին։ Նրան առաջարկեցին ղեկավար պաշտոններ, պատասխանատու գործեր, որոնցից Քոչարը ողջամտորեն հրաժարվեց։ Գրողը անզոր էր հեռու մնա ժողովրդի ու ժամանակի ծանր հոգսերից, հայրենիքի հանդեպ ունեցած պարտքից։ Հրաչյա Քոչարը ծանր վիշտ ապրեց 1949 թվականին երկրորդ անգամ սկսված աքսորների փաստից։ Հարազատները հիշում են, թե ինչպես էր գիշերները լուսացնում անկողնու մեջ, թաքուն արտասվելով, ինչպես էր նամակներ ու երաշխավորագրեր գրում տարբեր մտավորականներին արդարացնելու և ազատելու համար։ Անընդհատ հալածվել է, անընդհատ նրան կանչել են Մոսկվա, անընդհատ ուրեմն նրա դեմ գնացել են մատիրալներ, այսպես էր կոչվում այն ժամանակ, որպես նացիոնալիստի, որպես ասենք ազգայնամոլ, այսպես գրողի։ Երբ 1954 թվականին Հրաչյա Քոչարը հիմնադրեց Ոզնի երգիծական հանդեսը, կուսակցական ղեկավարության առջև պայման դրեց, որ որպես խմբագիր կաշխատի միայն այն դեպքում, եթե թույլ տրվի իր հետ աշխատակցելու ճանաչված երգիծաբան Լեռ Կամսարին։ Ինչպես հայտնի է, Լեռ Կամսարը, խորհրդային Հայաստանի ամենաշնորհալի երգիծաբանը, դեռ 1931 թվականից անհուսալի տար էր համարվում սովետների երկրում և շուրջ 20 տարի ապրում էր աքսորավայրերում, զբաղվելով խոզաբուծությամբ։ 1945 թվականին Ռիգայում Հրաչյա Քոչարը հանդիպեց Հովհաննես Բաղրամյանին։ Վերջինս մտերմիկ զրույցի ժամանակ պատմեց, որ նամակ է ստացել Բաղրամյան ազգանունով ամերիկահայ մի կնոջից, ով համոզված է, որ մեծ զորավարը 30 տարի առաջ գաղթի ճանապարհին կորցրած իր եղբայրն է։ Այս պատմության հիման վրա ստեղծվեց Հրաչյա Քոչարի «Գեներալի քույրը» պատմվածքը, որն իսկույն տպագրվեց «Պրավդա» թերթում և թարգմանվեց 24 լեզուներով։ Քոչարը նաև մեծ պաշտպան էր և ընդդիմադիր Սևանի չորացման, այս Սևանի հավերժության պաշտպան էր։ Եվ լինելով այդ հարցում թե Ավետիք Իսահակյանի, թե Վիկտոր Համբարձումյանի, Մարտիրոս Սարյանի, Դենիկ Դեմիրճյանի մտքերի ջատագովը և նրանց, այս որ Սևանը դա հայ ժողովրդի սիմվոլն է և ոչ մի իրավակարգ իրավունք չունի չորացնել, շատ գործ արել և այս ուղղությամբ, և Սփյուռքի ուղղությամբ, և ազգային կուսակցությունների տամբա, և վերջապես իր գրական այս վերջի սպիտակգիրք, իր ամենաարժեքավոր գիրքն է։ Ես ցանկանայի, որ մեր մայրաքաղաքին իշխող բարձունքներից մեկի վրա կառուցվեր ողբերգություններով ու հերոսություններով լի մեր ազգային պատմությունը խորհրդանշող մի հուշարձան, մեծ, հոյակապ, լայնանիստ պատվանդանով, որի վրայից երկինք մխրճվեր հայկական ճարտարապետության ոճով մի հաղթական սյուն և այդ սյունից պորտկար հավերժական կրակը, որ պիտի երևար երկրի բոլոր ծայրերից և մեր հարևան երկրներից։ Ու բոլորին պիտի հիշեցներ, որ հայ ժողովուրդը կա, ապրում է ու պիտի ապրի գալիք բոլոր դարերում, որ նրա կյանքն անհանգչելի է, ինչպես հավերժական կրակը։ Ավելի ուշ Հրաչյա Քոչարը գրում է, անցնում են տարիներ, տասնամյակներ, փոխվում են սերունդները, աշխարից հեռանում են մեծ ողբերգության ժամանակի մարդիկ, բայց ապրում է այդ վիշտը զավակների ու թոռների հոգում։ Նույնիսկ նրանց հախուրն երջանկության և ցնցագին խնդությունների պահերին միակնթարթ գալիս են, որպես ծանր հիշողություն, մռայլում վճիտ հայացքներն ու շողացող ճակատները։ Պետք է հայ մարդ լինել, զգալու ու հասկանալու համար հավիտենապես քեզ ուղեկցող այդ ծանր հիշողությունների ահավորությունը, եզրափակում է իր խոսքը գրողը։ Նախորդորում է իր ավագ դստերը հետագայում պրոֆեսոր Մերի Քոչարին, որ նա մեկնի Մոսկվա և թուրքագիտություն ուսանի։ Մերի Քոչարը Մոսկվայում աշակերտում է հայազգի նշանավոր խորհրդային լեզվաբան Էրվանդ Վլադիմիրովիչ Սևորցյանին, դառնում է նրա ասպիրանտը, վերադառնում է Հայաստան և Հայաստանում դառնում է թուրքագետ բանասերների հայկական ուրույն դպրոցի հիմնադիրը։
Հրաչյա Քոչարն առաջին հայ մտավորականներով 1961 թվականին այցելեց միջին արևելքի երկրներ և հանդիպեց Սփյուռքի բոլոր հայկական կուսակցությունների ներկայացուցիչներին։ Երկու շաբաթվա ընթացքում 3 տասնյակից ավելի ելույթներով հանդես եկավ սփյուռքահայության և արաբ մտավորականության առջև։ Ամուր կամուրջներ կապեց սփյուռքի և հայրենիքի միջև։ Անմոռանալի են Հրաչյա Քոչարի հանդիպումները Սիմոն Վրացյանի և Անդրանիկ Ծառուկյանի հետ։ Վերադառնալով հայրենիք, նա Կոմկուսի ղեկավարությանն առաջարկեց հրատարակել մեծատաղանդ գրող Լևոն Շանթի գործերը։ Նա նաև խորհուրդ տվեց, որ Սփյուռքից հայ ուսանողներ հրավիրվեն Հայաստանում սովորելու, ինչպես նաև ավելի խորացվեն կապերը աշխարհասփյուռ հայության հետ։ Աստծո որդն այրն էլ նրան նետում է բախտը, նա իր բոլոր նվիրական մտորումներով հայրենիքի հետ է։ Ուրախությունների, թեթրտմությունների պահերին, այեղ փորձությունների մեջ թե խաղաղ օրերին, հայրենի եզերքների տեսիլներն են նկարվում նրա հոգու սրտի մեջ։ Եվ իրեյության խոր գաղտնարաններում նա անհանգչելի, անթեղ կրակի պես պահում պահպանում է վերադարձի հույսը։ Կյանքի վերջին տարիներին լույս տեսավ Հրաչյա Քոչարի «Կարապի երգը», «Սպիտակ գիրքը» ժողովածուն, որը ցնցող տպավորություն թողեց հայ հասարակության վրա։ Մայրենի լեզու շարքը, նահապետը, կարոտը, Եփրատի կամուրջին վիպակները իրադարձություն դարձան գրական և հասարակական կյանքում։ Նահապետի և Առաքելի կերպարներում ներկայացվում է դժոխային տանջանքներ տեսած հայ մարդու կենսունակության, հայրենի հողի կարոտի, բարության ու վերածնման փիլիսոփայությունը։ Այդ կենսափիլիսոփայությունը բնորոշ էր հենց իրեն, Քոչարին։ Շատ լավ եմ պատկերացնում իր կարոտի զգացումը դեպի իր երկիրը, քանի որ նա ծննդով արևմտյան Հայաստանից էր, տաճկա Հայաստանից էր, և ինչպես մայրս պատմում էր, որ նա հաճախ գնում էր հոկտեմբերանի շրջան, և այնտեղ Արազի ափից նայում էր իր ֆրոնտից բերված հետախուզական հեռադիտակով դեպի արևմտյան Հայաստան, գետի այն կողմը, և միշտ տխրանքով և կարոտով նայում էր ամեն անգամ։ Ես հիմա շատ լավ պատկերացնում եմ այդ զգացմունքը։ Հրաչյա Քոչարի վիպակներում հայրենիքի ու հայրենասիրության թեման բացում են նուրբ ենթատեքստով, մի շարք կարևոր հատկանիշների համակցումով։ Հայրենիքի կարոտը դառնում է շոշափելի զգացում ու պատկեր։ Գրողն առաջ է քաշում մարդու բախտի ու ազգային ճակատագրի հարցը։ Նա եղավ Սփյուռք Հայաստան առաջին կամուրջներից մեկը, բայց ամենակարևորը, որպես ստեղծագործող, նա առաջիններից մեկը իր նշանավոր սպիտակ գրքով, սպիտակ գիրք, ինչ է նշանակում, մեղադրական գիրք, նա առաջիններից մեկը բարձրացրեց հայ գրողի ձայնը գենոցիդի դեմ, մեր ազգային սրբությունների սրբության, մեր հայրենիքի կորուստի և հայ մարդու կարոտը հանդեպ իր հայրենիքը, հրաշալի կարոտ վիպակը, և նաև նահապետը, որ ստեղծեց հայի կերպար, որ հետագայում հանճարեղ կերպով թե Հենրիկ Մալյանը, թե Սոր Սարգսյանը իրան նահապետ ֆիլմում հանճարեղ կերպով այդ կերպարը բերեցին մի արևմտահայի հավաքական կերպարի, որի մեջ ամեն ինչ կորցրել էր մարդ, և ուրիշ ազգության ոչ մի մարդ էլ չէր կարողանա դիմանալ, բայց նա և եկավ մինչև իր հայրենիքը, մինչև Հայաստան, և ընտանիք ստեղծեց, էլի ունեցավ զավակներ, և իր տնամերձ խնձորենու այգին էլի անեց, որպեսզի կարողանա շարունակել այն կորցրած հայրենիքի ուրվականը։ Այսօրվանից երդում կուտեմ և ուխտ կենի, ում տուն երեխա ծնվի, նրա դրան առաջ խնձորի ծար տնքի։ Մեր երկրի հին սովորությունն է, որ չպետք է մոռանամ։ Գրողի կենդանության օրոք նկարահանվեց միայն հյուսիսային ծիածան կինովիպակը, իսկ նահապետի և կարոտի էկրանավորումը նա նույնպես չհասցրեց տեսնել, ինչպես չտեսավ նահապետի համար հետմահու տրված պետական մրցանակը։ Բարեբախտաբար Հրաչյա Քոչարը կարողացավ իր ապրած տարիներին լսելու կարոտ վիպակի ռադիոբեմականացումը, որտեղ Առաքելի դերը փայլուն կատարեց տաղանդավոր դերասան և գրողի մտերիմ ընկերներից Ժան Էլոյանը։ Մուշեղ, Մասիսներուն, Պարտուղալերներուն, ենդես պայծառ այն, մուշեղ, օրկուցերք պարզիս,
նրանց փեշերուց մանդակ ու խավրձիկ քար։ Հրանտ Մաթևոսյանը այսպես է բնորոշում մեծանուն գրող Հրաչյա Քոչարին։ Ինքը զորեղ մարդ էր, իր նայած կողմը մեզ համար դառնում էր նայելիք կողմ։ Ինքը կարողացավ իր հույսերն ու վիշտը մեզ պարտադրել։ Ուշ գիշերը, գրասեղանի վրա վառվում է փոքրիկ լույսը։ Գրողը մենակ է իր հուշերի, երազանքների ու խոհերի հետ։ Այդ օրը նա միջև լուսաբաց պետք է գրեր, անցյալի, ապագայի ու երկրի մասին։ Մեր հիշողության մեջ կենթանանում են միլիոնավոր նահատակների դեմքերը։ Գրիգոր Զորապի հետ միասին այցելում են մեզ Վարուժանն ու Սիամանթուն, Ռուբեն Սևակն ու Կոմիտասը։ Ինչքան խոսքեր չարտասանվեցին, որ պիտի հարստացնեին մեր լեզուն ու մեր միտքը, որ պիտի ջերմացնեին մեր զգացմունքներն ու վառեին մեր երազանքները։ Ինչքան հնչյուններ մարեցին, որ պիտի պորտկային աշխարհում հին ու ազնի մի ժողովրդի հոգու հմայիչ գույները տանելով մոտիկ ու հեռու ազգերին։ Ուշ գիշեր էր, գրասեղանի վրա դեռևս վառվում էր փոքրիկ լույսը, Հրաչյա Քոչարը շարունակում էր աշխատել։ Առաջինը հայ իրականության մեջ կուսակցական կենտկոմի մակարդակով բարձացնում է պատմության թուրք զեղծարարներին հակահարված տալու հարցը։ 65 թվականի մայիսի 2-ին Հարավության արտնացավ շատ լավ տրամադրությամբ, դուրս եկավ բակ, մի հատ տնկի էր մնացել, ուզեց թայեր բերի տնին, այդ ժամանակ քաղաքից տղուները եկան իր ընկերներից, վարկես համազասպանները, Արամայիս Մնասականյան։ Ներս գնացին, այդ ժամանակ եկավ Նագուշ Հարությունյանը, մեր Գերագույն Խորհրդի նախագահը, Քոչար հարցրեց, դե պատմենք դես էլ ինչպես անց, 24-ը։ Այդ Նագուշը անմիջապես սկսեց, թե գիտես, այդպես անշնոր բաներ են անում, երիտասարդությունը շատ վատ էր պահում իրեն, ուզում էին ապակիներ ջարդել, ներս մտնել, օպերայի դահլիճ, մենք ստիպված եղանք ջուր բաստանում ժողովրդի վրա, ուրիշ կետ չէինք կարող, այդ որ ասեց, Քոչար այնպես ճղայնացավ, դեղնեց, ամբողջ մարմնով դողում էր, թե դուք ինչ եք արել, հասկանում եք, կառավարության ղեկավար ես, դու ասաց, Նագուշ, ամոց ես, այսպես այնպես շատ ճղայնացավ, այդ ժամանակ արդեն վատը զգացավ, ել չէր կարողանում խոսել, բարկացրեցինք այնտեղ թախտի, մոտեցավ վերջին անգամ իրեն, Հրաչյա, ինչ է եղել, ինչպես ես, ինչ մտես զգում, ցավում է, չի ասում, չի ցավում, շունչս է կտրվում, ասես, շունչս է կտրվում, գիշերվա ժամը երկուսին, աղջամրեց, ատեն չկարողացան փրկել։ Սա կարծես նաև գրողի հոգու պարտքն էր, նրա չարածը ի վերջո ամփոփելու նրա ձգտումը, այն որ պիտի ամբողջ կյանքում աներ, բայց չէր հասրել, չէր անում, ու թեպետ տարիքը շատ մեծ չէր, ընդամենը 50 տարեկան կամ 50-ի շուրջը, երբ սկսեց գրել այդ վեպերը, վիպակները, բայց շտապում էր, կարծես ինքն էլ կանխազգում էր իր մոտալուտ մահը։ Ավետիք Իսահակյանի խոսքերով ասած, Հրաչյա Քոչարի նման մարդիկ հարստություն են ազգի համար։ Դժբախտաբար Քոչարն ապրեց ընդամենը 55 տարի և իր հսկայածավալ ու բազմաբնույթ աշխատանքի ու պայքարի շատ պտուղներ չհասցրեց վայելել։ Չտեսավ իր թոռներին, չտեսավ իր նախաձեռնությամբ կառուցված եղեռնի զոհերի և սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրները, չհասցրեց գրել իր պաշտելի Ավետիք Իսահակյանի մասին հուշերը, թողնելով միայն այդ մասին կարճ գրառումներ։ Եվ ընդհանրապես, գրողը դեռ ինչքան ասելիք ուներ, դեռ ինչքան պայծառ ստեղծագործություններով պետք է հարստանար մեր գրականությունը։ Քոչարն իր հետ տարավ մի ամբողջ ստեղծագործական գալիք, սերունդներին պատգամելով հետևյալը. Չար ուժերն արունակամ են արել մեզ հաճախ, խորտակել են մեր կարոցումները, խլել են մեզանից տունն ու տեղը, հանգցրել են մեր մտքի ջահերը, կարծելով, թե նրանք չպիտի վարվեն այլևս, կարծելով, թե այլևս ժողովուրդը չպիտի ծնի հանճարեղ զավակներ, բայց հավատացեք, որ ոչ մի չարուժ մեզ մերցնել չի կարող։
աչքով։